Վերջում չասեք, թե բոլոր ռիսկերի մասին չի ասվել, դա չկանգնեցվեց ոչ 2016-ին, ոչ 29-ին, Սյոպա Սաֆարյանի կարևոր գրառումը Armblog Info կետրոն գրում է։ Արցախյան խնդրով առանցքային զարգացումներից առաջ խոշոր խաղացողները միշտ փորձել են ներքաղաքական կամ արտաքին քաղաքական որևէ կոմպրոմատ ստեղծել, որը իշխանության համար, որպեսզի դառնան վերջին իսպրկիչն իրեն ցանկալի պլանը որդեգրելու համար, կամ Երևանում պահանջվող կամ ցանկալի որոշումն ընդունելու համար հրապարակում ավելացվում են դիմության շնչառությունը։ Մարտի 1-ը և 2013-ի քարյակ շարժումը դրավար բեմադրումն էին, որպեսզի Կոսովո խաղապահ Արկածեր Սարգսյանը հանկարծ չերազեր այդ մոդելի մասին և մտներ 2008-ի Մայենդեֆորյան պրոցեսի մեջ առանց Արցախի։ Իսկ զուգահեռ հայ թուրքական թրեքում էլ հանկարծ նախընտրեր արևմտյան կոնցեպտները Կոսովոից մինչև սահմանի բացում, թե ինչպես դրանից հետո արցախյան խնդիրը Կոսովոյի ռելսի վրա նստելու փոխարեն գնաց դեպի Լավրովյան պլատֆորմ, շրջապատված հայ թուրքականի տապալումից հետո մեզ օժիտ մնաց ու արցախյան խնդիրը Մինսկի խմբի շրջափակված Թուրքիա-Ռուսաստան-Ադրբեջան խեղդող եռանկյունով բազմիցս գրել է։ Հետևանքներն էլ ամբողջ հասարակությունը գիտի։ Հիմա նկատելի արևմուտքի համապարփակ կարգավորում գումարած բոլոր մնացած խնդիրների լուծում և Ռուսաստանի կարգավիճակի հետաձգում և անվտանգություն կոնցեպտների հակադրություն, որտեղ Հայաստանը դեռևս փորձում է մանյովրել երկու դաշտում էլ ոտքերը պահելով։ Ու հանկարծ Երևանի ազատության հրապարակում հայտնվում է վճռական գործողությունների շնչառությունը, իշխանության որոշ շրջանակներ կարծես թե մտահոգություն ունեն, որ մի նոր դավադրության շրջանակներում կարող է ստեղծվել կոմպրոմատային ներքին լեգիտիմության ճգնաժամը, որպեսզի Հայաստանի հանրությունները այս անգամ ճիշտ կողմնորոշվեն ստրատեգիապես։ Այս անգամ էլ ներքին դիրիժիորը, քարյակի կնքահայրը և այս փրկչական շարժման կնքահայրը նույնն են։ Որոշ իշխանականներ անգամ կասկածում են այս ամենում մայրաթորի մասնակցությանը, որ կարող է հանկարծ դառնալ նոր մարտի 1-ի երաշխավորված իրականացման վահանը։ Անգամ ԱԱՀ-ն հայտարարում անկարգության ռիսկի մասին չհաստատված տեղեկություններ են արդեն հայտնվում Արցախի սմարթ վերելու մասին։ Ես չգիտեմ, թե որքանով է այս ամենը մտածածին, որքանով իրական։ Ընդամենը արձանագրեցի փաստերը, բայց ուզում եմ հատկապես նայել այս տխուր օպերայում ներգրաված ու այս տեխնոլոգիաները չհասկացող մարդկանց Հայաստանից ու Արցախից։ Դուք իսկապես համոզված եք, որ Արցախը փրկվելու այդ տեխնոլոգիաներով, եթե այո, ապա հետ գնացեք և կրկին նայեք վերը նկարագրված է, թե ինչպես ստրատեգիական բալանսը փոխվեց ի վնաս մեզ, ինչպես հայտնվեցինք ակցիայի մեջ ու ինչպես հնարավոր չեղավ այն վերականգնել անգամ Սերժ Սարգսյանի մի քանի անհաջող փորձերի, ապա և 2018-ի հեղափոխության ուժով։ Թափանիվն արդեն դեպի մեզ էր գալիս, շատ վաղուց վանից չկանգնեցվեց ու ոչ 2016-ին, ոչ 2020-ին ու 4000 պայծառ տղող հայրենիքի մի մաս գնաց դրա տակ։ Հետո չասեք, թե չեք հասկացել, մենք հո հասկացել ու հասկանում ենք, թե որը որից հետո ինչպես է եղել։ Մարգոն և Տիկոն զարթնիր լաո են երկում, դե էլ չասեմ ներքաղաքական ճգնաժամի սպասող ու առիթն օգտագործել փորձող թշնամու մասին։ Վերջում չասեք, թե բոլոր ռիսկերի մասին չի ասվել։